ասում է, որ եթե այդ խաչը օգտվեց անկախ նյութից, հայդ է, մետաղ է, քար է, երբ որ օգտվում է, արդեն ինքը զորություն է ունենում։ Եվ շարական է, որ երկեցի, սա է զեն հաղթության, սա հաղթանակի զենք է, որովհետև սիրիներ, մենք մայից այն կողմ, գերեզմանից այն կողմ հարությանն ենք հավատում։ Եթե տեսեք, խաշքարը ծաղկյալ խաշքար է, ծաղկյալ, որովհետև Քրիստոս հարություն է արել այդ խաչի վրայից։ Եվ սիրիներ, մենք հարությանն ենք հավատում, որտև Աստու որդին եկավ աշխարհ, խաչվեց, թաղվեց, հարություն առավ և համբաստապ երգին, և ասեց, ես երկրորդ անգամ էլ պիտի գամ, և մեր ընջեցյալները հարություն պիտի առնեն և դատաստան լինի, ովքեր որ արդար են հավիտենական կյանք պիտի ժառանգեն, իսկ ովքեր որ մեղավոր են հավիտենական տանջանք։ Բայց սիրիներ, հերոսների համար, նահատակների համար փրկությունը այլ կերպ է, նրանք միանգամից փրկվում են իրենց այրան գնով։ Ես որպես հոգևորական Աստու պատվիրանները պահելով ապրեմ, կարող է չփրկվեմ, բայց վստահ եմ, մեր հերոս տղաները, մեր նահատակված տղաները, ովքեր որ ընկան վասն հավատո և վասն հայրենաց, նրանք արդեն փրկվել են։ Եվ վստահ եմ, հրեշտակների հետ խառնվելով պիտի բարեխոս լինեմ մեր հայ ազգի համար։ Եվ այս խաչքարը, ինչպես նաև մյուս խաչքարը, որ դրվում է մեր հերոսների համար, թող պահպան լինի մեր հայ ազգին, մեր հայ ժողովրդին։ Վստահ եմ, այսօր Համլետի համար է դրվել, դուք, որ ոստիկաններ մտնելու եք այստեղ ծառայելու, այս սարը ջրից խմելով, խաչքարի առաջ խաչակնկվելով, պիտի հիշեք ձեր գործընկերոջը։ Եվ նաև ուզենայի, որ մյուս մեր հերոսների համար է դրվել, չնայած հիմա գիտեք, լսարաններ, դասարաններ, դպրոցներ մեր հերոսների անուններով են կոչվում, և սա շատ գնահատելի է, որտեղ մեր հերոսներն առետվեցին ամենաթանկը, իրենց կյանքը, և սա էլ մի փոքրիկ ուշադրություն է այդ հերոսների ընտանիքների համար։ Ճիշտ է, մենք չենք կարող գնահատել, բայց մենք էլ մեր կողմից մեր շնորհակալական խոսքն ենք այսպես ասում և այսպես կերտում, դաստիարակում մեր գալիք սերունդներին, որ այսպիսի մենք հերոս տղաներ ենք ունեցել։ Ես մի պարկ ասեմ, հավերժ պարկ մեր նահատակված տղաներին, ճիշտ է, պարկ ասում է, պարտանք ասում, որ մենք այսպիսի հերոս տղաներ ենք ունեցել։ Շնորհակալություն, Տեր Աջ։ Հարգելիներս, գիտեք ինչ, ենկան գեղեցիկը իմաստուն բան ասեց Տեր Հայրը, ես հիշեցի բանայությունից, երբ մի շաբաթօր լույս կիրակի 40 հոդաղ հավաքվեցին, բողե ուրցեն խաչ շինեցին, 4 գլխին խնձոր զարգին, տվին, լացին, նստան համբուրեցին, մադաղ կեղնիմ կարոս խաչին, և ես խաչը շատ-շատ զորավոր դուրս եկավ, և փրկեց շատ-շատ կյանքեր։ Հիմա խնդրում եմ, ովքեր ուզում են ծաղիկներ դնել, մոտենան և խաչքարին ծաղիկներ մատուցեն։ Այդ ընթացքում երևի չեմ խանգարի, ես մի բան ասեմ, գիտեք ինչ, խաչքար դնելն էլ հավասար է մադաղ անելուն, կամ ավելի ճիշտ հակառակը կարելի էր ասել, մադաղ անել նշանակում է ինչ-որ մեկի հոգու փրկության համար մատուցել աղ, ճաշ պատրաստել, բաժանել ժողովրդին, իսկ խաչքարը իհարկե մի քիչ ավելի բարձր, տալիս են, կանգնեցնում են, որպեսզի իր 4 թևերով իր բարի պատարակը մատուցի երկնքին Աստծո։
Աստվածաշնչում ժողովողը գրկում Սողոմոն իմաստունն ասում է. Կյանքում ամեն ինչ ունայն է, կյանքն էլ է ունայն. Ամբողջությամբ, ունայնությամբ, ունայնությամբ շարունակելով վերջացնում է, երբ որ ասում է, կյանքը ճիշտ է ունայն է, բայց մարդու լավ գործը մնայուն է, մեր հերոսների լավ գործը մնայուն է, հիշվելու է դարեդար. Մեծ բանաստեղծը կասեր, օրը ստերդում սև է անցնում, հույս սև աղվան օրվան վրա, վաղվա օրն էլ սև ամբիպես եկավ նստավ սեզվից վրա, հիմի դարձել ապ